Հիմա մենք բետոնացում ենք անում, կարող ենք ասել։ Այս թունելը տեսնում եք, ինչ էս որ արմատուրաները վերելու։ Հիմա այս թունելի մեջ մենք ունենք երկու հատ, մի հատ մեծ խողովակ, մի հատ փոքր խողովակ։ Հիմա այս խողովակները դերած աստեղ, ստեղից հանածա տարածա այն տնակի մոտ դուսնա թունելի ծայրնա։ Հիմա մենք այս խողովակները բետոնացում ենք արել ամբողջությամբ ու ջուրը որ լցնելու ենք փակենք, մի խողովակ աշխատելու է որպես ջրամբարի աստված մի արած է վթարային բաց թողում։ Այն մյուս փոքր խողովակով բացենք թողելու, որ գնան ջրերեն այգիները։ Հիմա բետոնացումը ամբողջ արված է, մնացել է մի փոքր կտոր։ Այդ կտորը անում ենք, վերջացնում ենք։ Փականները դրած է այն կողմից։ Մենք հասկանալի չունենք, որ ստանը բացվի։ Չի, ինքը երբ շապտորվանից էս խողո բաները հանելու է, հենասյուները հանելու է ու թասը դզել։ Մենք էս թասի մեջ ունեցել ենք։ Թասը դզել է։ Հա, բավոն, դզել է։ Որտեղ որ մենք միջամտություն ենք արել, դից դզում ենք։ Մենք էլ շատ ջուր ենք ունեցել։ Իրա հորիզոնը ո՞րն է, միջև որտեղ է։ Մենք այս սենց որ աչքով նայեք, գալու ենք գնանք այն փուճուր պատվարը, հիմա փուճուր պատվարի ծերը։ Փուճուր պատվարը։ Հին այն այս ամբողջ թասը լցված է։ Բայց լավ է ջրամբար է դա։ Հա, ինքը ֆաունայով բանով շատ թռչունների բան է։ Ստեղ բանն էլ էլի1965